2795-ամյա Երևան այցելող հյուրերի, ինչու ոչ նաև երևանցիների համար, մայրաքաղաքն աչքի է ընկնում նախ արտաքին տեսքով։ Երևանի արտաքին տեսքի ձևավորումը ենթադրում է ոչ միայն հարդարման, կահավորման աշխատանքներ, այլև մի շարք այլ համալիր ծրագրեր, որոնց արդյունքում էլ ձևավորվում է քաղաքի ընդհանուր տեսքը։ Երևանն էլ ավելի կոկիկ ու խնամված դարձնելու նպատակով Երևանի քաղաքապետարանի կողմից իրականացվող աշխատանքներն ամենօրյա են։ 2013 թվականին, որպես առաջնահերթ ու կարևոր խնդիր, առանձնացավ շենքերի ճակատային հատվածներում փակցված ապօրինի, առանց համապատասխան թույլտվության կամ թույլատրված սահմանների խախտումով տեղադրված գովազդային պաստառները, ինչպես նաև փողոցում գովազդային սյուներին տեղադրված գովազդային մեծ վահանակների ապամոնտաժումը։ Ծրագրի հիմնական նպատակը մայրաքաղաքում առկա գովազդները օրենսդրության պահանջներին համապատասխանեցնելն էր։ Մասնավորապես առաջնային էին ինչպես չափերն ու ձևը, այնպես էլ գովազդի հայատարր շարադրանքի ապահովումը համաձայն օրենքի պահանջների։ Գեղարվեստի խորհուրդը դեռևս տարվա սկզբին հաստատել էր գովազդային վահանակների այն տեսակները, որոնք կարող են օգտագործելի են շենք շինությունների վրա, այսինքն դրանք ընդունելի են Երևան քաղաքում։ Այդ դրանից հետո ապրիլ ամսին մենք ծանոթացեցինք բոլոր կազմակերպություններին գովազդի մասին օրենքի խախտումը եւ չափորոշիչների խախտումը գովազդային վահանակների մասին եւ այն կազմակերպությունները, ովքեր 2 ամսվա ընթացքում մինչեւ հունիս ամիսը չուղեցին այդ գովազդային վահանակների տեսակները, Երևանի քաղաքապետարանը արդեն հունիս ամսից սկսած ամառվա ընթացքում 3 ամսվա ընթացքում ապամոնտաժեց այդ վահանակները եւ արճական տուգանքի ենթարկեց բոլոր այդ կազմակերպությունների։ Շենքերի ճակատային հատվածների եւ փողոցների հատվածից էլեկտրական սյուներին հախուռն տեղադրված ուղղորդող ցուցանակներ ապամոնտաժվեցին բոլոր վարչական շրջաններում, իսկ սեփական ճաշակով մայրաքաղաքում գովազդ տեղադրելը պարզապես արգելվեց։ Գործընթացի շրջանակում Երևանի քաղաքապետարանն առաջարկում էր նաև անվճար խորհրդատվություն եւ դիզայներական ծառայությունների մատուցում։ Նշենք, որ թույլատրելի գովազդի տեղադիրը, չափը, գունային լուծումը, ինչպես նաև գովազդի պատրաստման համար օգտագործվող նյութերը որոշվում են համաձայն Երևանի քաղաքապետի կողմից հաստատված սխեմայի։ 2013 թվականին ծավալները աննախադեպ մեծ են, եթե 2009-10-11-12 թվականին համատեղ ապամոնտաժվել էր մոտ 1000-ին հասնող վահանակներ, միայն 2013 թվականին ապամոնտաժվեց 3000-ից ավելի գովազդային վահանակներ։ 2013-ին մեկնարկած ծրագիրը ունենալու է շարունակություն։ Մի փոքր փակագծերը բացեմ, ուզում եմ նշել, որ յուրաքանչյուր շենքի համար արդեն իսկ մշակվում է գովազդային այսպես կոչված անձնագիրը, այսինքն շենքը ունենալու է իր գովազդային անձնագիր այն վայրերը, որտեղ կարելի է գովազդային վահանակներ փակցնել յուրաքանչյուր շենքի համար, եւ նույնիսկ գունային լուծումները, թե ինչ ձևի պետք է լինի, ինչ նյութերից պետք է պատրաստված լինեն այդ գովազդները եւ ամբողջը կներկայացվի արդեն համատիրություններին, այնց հետո արդեն կազմակերպությունները կստանան ընդունելի տարբերակները եւ գովազդներ կփակցնեն միայն այդ տարբերակով։ Ծրագրի հիմնական նպատակն ըստեյության ոչ միայն մայրաքաղաքում առկա գովազդները օրենսդրությանն ու Երևանի ավականու կողմից սահմանված կարգին համապատասխանեցնելն էր, այլև գովազդային միասնական քաղաքականություն ունենալը։ Արդեն սեպտեմբերին մեկնարկեց տարվա երկրորդ կարևոր ծրագիրը։ Սեպտեմբերի 23-ից մայրաքաղաքում ապամոնտաժվեցին փոքր կենտրոնի մեծ եւ միջին չափերի գովազդային վահանակները։ Նպատակը մայրաքաղաքի արտաքին գովազդի արդիականացումն ու գովազդային վահանակները քաղաքի ընդհանուր ձևավորման առավել համահունչ դարձնելն էր։ Պետք է նշենք, որ 106 գովազդային վահանակներ ապամոնտաժվեցին, դրանք հիմնականում այն գովազդներն էին, որոնք թե մեր կողմից, թե գովազդային կազմակերպությունների կողմից ճանաչվեցին հնամաշ, այսինքն դրանք այն գովազդային վահանակներն էին, որոնք ձգվում էին փողոցի երկայնքով, խոչընդոտում էին փողոցների տեսողական ընկալմանը եւ դրանով քաղաքի ընդհանուր արտաքին տեսքի վրա բացասական ազդեցություն էին թողնում։ Դրանց բոլորի ժամկետները, որոշումների ժամկետները լրացված են եւ գովազդային կազմակերպությունների հետ համատեղ որոշում կայացվեց դրանք ապամոնտաժելու եւ սկսելու արդիականացման գործընթաց, այսինքն քաղաքային ֆորմատի փոքր վահանակների տեղադրման գործընթացը։ Սեպտեմբեր ամսին ապամոնտաժվեցին 106 վահանակներ եւ արդեն իսկ սկսվել է դրանց փոխարինման process-ը, որը կշարունակվի նաեւ 2014 թվականին։
Ապամոնտաժման աշխատանքները ելնելով փողոցների երթևեկից անրաբեռնվածությունից, ինչպես նաև անվտանգության նկատառումներով հիմնականում իրականացվեցին երեկոյան ժամը 23-ից հետո եւ հենց տնտեսվարողների ուժերով։ Փոխարենը Երևանի քաղաքապետարանը քաղաքային չափերին համապատասխան ժամանակակից գովազդային վահանակներ տեղադրելու հնարավորություն տվեց։ Մայրաքաղաքի համաչափ զարգացման ուղված ծրագրերի իրականացման շրջանակում արտաքին ձևավորման, այդ թվում գովազդների արդիականացման ուղղությամբ իրականացվող աշխատանքները գուցե փոքր, բայց շատ կարևոր բաղադրիչ են, որոնց իրականացման արդյունքում մեր մայրաքաղաքն ավելի ներկայանալի է դառնում։